Սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունն Քրիստոսի, ցեզ մեծ ավետիս։ Հարության գիրագիներուն ոսկե շղթան գշարունակվի եւ այսօր մենք կդոնենք եկեղեցական օրացույցով խաչի 4 տոներեն մեկը Երևան Սուրբ խաչ Խաչի երևումը 351 թվականին Երուսաղեմի մեջ իրականացած է եւ այդ պատմական դեպքը դոնացույցին մեջ դոնական օր ըլլալով նշված է։ Հետևաբար պետք է անդրադառնանք այս դոնի, այս պատմական դվյալներուն մասին։ Ուրեմն Երբ որ քրիստոնեությունը հռոմեական գայսրության մեջ կդարածվեր եւ այդ միջոցին քրիստոնյաներու մեջ ներքին գրիվներ սկսած էին եւ հատկապես Դեր Հիսուս Քրիստոսի հանգամանքը նսեմացնելու զորավոր արիոսական շարժումներ կային։ Այդ միջոցին 351 թվականին Երուսաղեմի մեջ գիրագի օր մայիսի 7-ին հոգեկալուստի տոնին երբ որ մարդիկ պայծառ անամպ օրը երկինք նայեցան եւ զարմանքով եւ երգյուղով տեսան որ մեծ խաչը երկինքի վրա լուսեղեն զորավոր լույսեր ջարակայթներ արձակող խաչը 3 կիլոմետր երկարությամբ մեկ ծայրը Դեր Հիսուսի խաչված Գողգոթայի վրա մյուս ծայրը Դեր Հիսուսի համբարձում արած համբարձման ներան վրա Եվ այս երևույթը ժամերով երկինքի վրա գախված մնաց։ Ամեն մարդ ապշած էին, հիացած էին եւ կգարձեին, որ աշխարհի վերջը եկած է, որովհետեւ աշխարհի վերջավորության Դեր Հիսուս ինքը ասա, որ մարդու որդի նշանը պիտի տեսնվի։ Հետևաբար ամեն մարդ եկեղեցիներ լեցվեցան, ապաշխարեցին Շատ մհրյաներ եւ հեթանոսներ հավատքի եկան եւ այնքան մեծ հուզում ստեղծեց ասիգա որ օրվա բադիարքը գյուրեղ Երուսաղեմացին որ մեր սուրբերեն մեկն է նստեց եւ քրեց եղածները նամագոմը եւ ուղեց Կոստանդնոպոլիս հռոմեական գայսրության թագավորին Գայստ Կոստանտիանոսին, որ թորներ մեծ Կոստանտիանոսի։ Ուրեմն երբ որ այս լուրը կհասնի նաև բոլիս, մեծ ուրախություն կլա քրիստոնյա աշխարհին մեջ եւ լուրեր կհասնի գրեթե բոլոր քրիստոնյա աշխարհը եւ գայսրը դոնի կվերածի։ Ուրեմն Այս տոնը նաև մենք մեր օրացույցին մեջ արածենք եւ այս տոնի արդիվ վերստին կխոնարինք Դեր Հիսուս Քրիստոսի խաչին առջև։ Զորություն Սուրբ խաչի քո Քրիստոս երկիրբականեմ կսենք, ինչպես շարագանը գսե։ Մեզ ինչ ցույց կտա այս տոնը։ Ինչ նշան է ասիգա, ինչ փարավոր նշան է եւ այս նշանը երբ որ երևեցավ ամբողջ քրիստոնյա աշխարհը միացուց եւ Քրիստոսի նկատմամբ սերն ու հարկանքը հաստատվեցավ քրիստոնյաներու սիրտին մեջ Փառք Աստծո Աստված մեզի շնորհեց նույն տեսակ երևույթը
վարակա Սուրբ Խաչի դոնին մենք կդոնենք եւ այդ փառավոր դեսիլքները խաչի վերաբերյալ օրերով շարունակված է վարակա Սուրբ Խաչի այդ շրջանը ուրեմն մենք խաչի այս երևում են իր թիրքեն ինչ պետք է հասկանանք մեկ ծայրը Տեր Հիսուսի խաչված Գողգոթայի վրա է մյուս ծայրը համբարձման լերան վրա է դեսակը խաչը գսե որ ես երկու բաներ կբարունագեմ իմ մեջս ես ցավի եւ դարաբանքի արցունքի, քրդինքի եւ արյան խորհրդանիշն եմ, բայց նաեւ ես փառավորման խորհրդանիշն եմ։ Անոր Քրիստոսի խաչը գարնե եւ գշալգե ամեն օր կհետևի Քրիստոսին, ուրեմն այդ դժվարություններու փոխարեն պիտի գտնե փառք ու բադիվ։ Երևան Սուրբ Խաչը մեզի գսե որ բոլոր այս դժվարությունները որ հանուն մեր հավատքին հանուն մարդկության մենք կգրենք ի վերջո պիտի բսակվի փառավոր կերպով քահանամը ավակ շաբթվա ընթացքին Տեր Հիսուսի խաչելությունը եւ ծանրությունը անոր շեշտելու համար խորանը զարդարած է փուշերով դատասկներով որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոսի փուշե բսակը հիշեցնե հավատացյալներուն ուրբաթ օրը գտնե այդ բոլորը խորանին վրա եւ գիրագի օրը հարության գուզե վերցնել որովհետեւ հարության ծաղիկներ զետերը արավոդուն եկեցի գմտնե սարմանքով գնայի որ այդ փուշերուն մեջ են քեցիկ փոքր ծաղիկներ զարգած են եւ լեցուցած են խորանը եւ ինքը գծկե այդպես եւ այդ օրվան քարոզնալ այս հիանալի թեփքին վրա գուտա Իրավես սերգյանքին մեջ ասիրերներ, եթե փուշկա սպասեցեք զաղիկներ պիտի հետևին, զաղիկներ պիտի բացվին, սեր այդ դժվարություններուն մեջ են, որովհետև դժվարություններու, դարաբանքներու եւ ցավերու դերը, որ ինքը գրեց այդ բոլորը խաչին վրա, օդար չէ մեր ցավերուն եւ դարաբանքներուն Պիտի քնահատե քու զոհողություններդ անդես չառնվիր Դեր Հիսուս անդես չարավ այդ խեջ այրի գնոջ երկու լուման եւ նշմարեց անիկա քու երկու լումատ քու ցավերդ եւ քու դարաբանքներդ ինքը գսկա ինքը գիտե Եվ մեզի գմնա համբերությամբ տանիլ հանուն մեր հավատքին, հանուն մարդասիրության, հանուն մեր սիրելիներուն, հանուն մեր եկեղեցին եւ հայրենիքին պետք է մենք գրենք այդ բոլոր դժվարությունները սպասելով որ խաչը իր հրաշքը պիտի կործե մեր կյանքերեն ներս։ Խաչի դոները մեզի գուզե սորվեցնել որպես մենք ավելի մոդեն եւ ավելի խորաբեսնայինք խաչին թե ինչ քախնիկներ ինչ խորհուրդներ կբարունագե այդ խաչը եւ պետք է մենք որպես քրիստոնյաներ անոր հետ նույնացած պետք է իմանանք թե այդ խաչը ինչ ասել է մեզի համար այս արիթով գուսեմ պատմել հուշումը Ուրեմն Հայաստան կացի Երևան օտագայան իջա եւ հոն ինձ հյուրասիրեցին
բահմը օթագայանին մեջ, որբեսի պասապորտի կորձերս իրականանա, ուրեմն սպասարգո դիգեմ եկավ, սա որ ես ցեզի գճանչնամ հերադեսիրի ծեր այս ծրակիրներեն ավետարանի ուսուցման խնդիր մը ունիմ, գրնամ խոսիլ, հրամեցեք, սա որ ես նոր մգրդվեցա և ես շատ հավատք ունիմ, բայց ամեն ինչ հագարակ կերտա, մայրս մեծ խնդիրներու մեջ է, միշտ գաղոթեմ, կարծեմ թե հավատքս կգործանվի։ Ես անոր ըսի որ թուք հավատք ունիք, հարկավսավ ես մգրդվեցա խաչ կգրեմ, նայեցեք, իր խաչն ալ ցույց տվավ ոսկեղեն։ Չէ, ես կսեմ, որ ըսի թուք կիդագից հավատք ունիք, զորօրինակ այն խաչը, որ սերվիզին վրա տրածեք, գրնակ 5 վարգյան խոսիր այդ խաչի մասին, կանք արավ, և սա որ պայման է, ըսի որ եթե չես գիտեր այդ խաչին մասին, չես գիտեր խաչյալի մասին, չես ճանչնար խաչյալի մասին, այնադեն, երբ որ դժվարություններ կան կյանքին մեջ, քու հավատքդ պիտի գործանի, որովհետև թուն հավատք ունիս, հարկանք ունիմ, բայց և այնպես անիգա չի փավեր, եկեղեցի չափանիշներով չի փավեր, այն հավատքը պետք է զարգանա, հավատքը Հիսուսի ուսուցումներով հունդ մնե, սերմ մնե, որ պետք է աճի անիգա։ Ուրեմն սիրելիներ, քրիստոնյան պետք է ամենաշատ խաչի խորհրդին վրա ծանրանա, խաչը հասկնա, ինչ պատահեցավ ուն, ինչու համար այս սուրբ մարդը, ինչու համար այս սուրբ Աստվածը խաչի վրա մեզի համար իր կյանքը տվավ, իր սուրբ արյունը թափեց, ինչու համար մարդոց փրկության համար այսպես դժվար ջամփամը ընտրեց Աստված, պարզապես մեղա Աստծո սենք Աստված մեզի չներեր, ինչու համար իր միածին որդին տվավ, այս բոլորը հարցումներ են և մեռնելը առաջ ամեն քրիստոնյա պետք է գտնե այս հարցումներուն պատասխանը և այդ հարցումներու պատասխանին պետք է հավատա, անոր համար պետք է ավետարանը գարթանք, պետք է եկեղեցու ուսուցումները, վարդապետությունները իմանանք, անոր համար պետք է մեզ ավելի գիտագից, ավելի գիտուն մարդոց հարցնենք, որպեսզի լուսավորվենք, լուսափանվենք, խաչի խորհուրդներն մեկն է, խաչը գուզե մեզ լուսավորել, լուսափանել, և մեր միտքին մեջ ամենեն խավար անգյուններն մեկնալ, սերը սխալ հասկնալն է, մենք սերը կհասկնանք, որ սեր ինձի համար, սեր, եթե ինձի օգտակար է, այնպես որ Թադաստանի մեջ թադավորը կհարցնե հանցավորին, գսե որ այդ կինը ինչու համար մերծուցիր, կպատասխանը շատ կսիրեի անոր համար մերծուցի, հետաքրքրական է մերծնող սեր, և խաչին վրա մենք կտեսնենք մեռնող սեր, որ մեկը շիտակ է, սերը մեր բոլոր սխալ ըմբռնումներուն, մեր նախանցին, մեր խանթին, մեր քենին, մեր շահերին, մեր շահախնդրության անունն է երբեմն, բայց խաչը սորվեցնե մեզի դարբեր տեսակի սերմն է, զոհափերվող սերմն է, ուրիշի երջանիկ դարձնող սերմը, ուրիշի ուրախացնող, ուրիշին կյանք տվող, և անոր համար դժվարություններ, դարաբանքներ, չարչարանքներ աչքի առնող սերմը, մայրական սերը, խաչին մեզի սորվեցուցած սերն է,
ահա այդ սերը արեք, այդ մայրական սերը արեք եւ անիգա ընթարսագեցեք բոլոր արարածներուն։ Եթե բոլոր մարդիկ այդ մայրական սիրով կարողանա սիրել բոլոր մարդոց, այնադեն մարդկությունը խաչի խորհուրդը հասկացած պիտի, որովհետև Տեր Հիսուս մեզի այդ սովեցնել ուզեց խաչին վրա։ Մայրը գսիրե միշտ ներելով, Տեր Հիսուս խաչին վրա ներեց, զինք խաչողները, ները ով հայրսավ, ները անոնց, որովհետև չեն գիտեր, թե ինչ կնեն։ Մայրությունը գուտա առանց հաշիվի։ Մայրությունը միշտ պատրաստ է հոն է դալու համար։ Մայրությունը հաշիվ չփռներ հանցանքներու, սխալներու, սախողանքներու։ Մայրը գկրգե, մայրը գմդացե, մայրը անկուն գմնա սիրածին համար։ Տեր Հիսուս ապրեցավ այս բոլորը խաչին վրա մեզի համար եւ մենք ուշադրությամբ նայենք խաչին, պիտի տեսնենք, պիտի անդրադառնանք, թե որքան բագասավոր է մեր սերը եւ պետք ունենք մենք այդ սիրո մեջ գայանալու։ Իրավես զոհողությունը, որ Տեր Հիսուս Քրիստոս իր կյանքը տվա, որպեսզի մեզի համար կյանք դառնա, կյանքին եւ մահվան մեծակույն խորհուրդներն մեկն է։ Մենք բոլորս մեր կյանքը կբարդենք մեզի համար մեռնող անասուններուն եւ փույսերուն։ Անոնք մեզի համար մեռան, որպեսզի մենք կյանք ունենանք։ Եվ կյանքի շրջանը փնության մեջ մենք կտեսնենք, որ բոլոր կենդանի արարածները փույս կամ անասուն այս մեծ խորհուրդով գաբրին։ Բոլորը մյուսին ուտելիք կդառնա եւ իր մարմինով կյանքի կվերածվի ուրիշ մեկ արարած։ Այսպեսով մահվան եւ կյանքի հարաբերությունը կհաստատվի եւ խաչի խորհուրդը այդ մահվան եւ կյանքի հարաբերությունը լավագույն կերպով մեզի կբացատրի։ Մեր բաբերը շատ լավ հասկացած են այս խորհուրդը, որ խաչը իր մեջ մահը եւ կյանքը նույն բահուն կբառնագե։ Անորամար մեր բաբերը խաչքարերու ցևով երևակայացեն խաչը, զալգած զարիմը, գենած զարիմը պես։ Փուշեր արյանգաթիլներ կան, բայց գոգոններ, զաղիկներ, բդուղներ ալգան այդ խաչին վրա։ Շիտագե Տեր Հիսուսի խաչելության վրա մեծ դարաբանք կա մեր փրկչին, բայց այդ խաչին վրա հարության փառքը կա եւ մենք կանք, մենք միլիարդավոր մարդիկ, որ այդ ցավերուն եւ դարաբանքներուն շնորհիվ կյանք դացենք։ Ինչ փառավոր խորհուրդ։ Բայց սիրելիներ, խաչը 1001 խորհուրդներ ունի։ Եվ իրապես մեր վարդապետները ուսումնասիրած են այս բոլորը մեկ առ մեկ, մտածած են թուքալ գրնակ գտնել խաչին զանազան խորհուրդները։ Զորնակ խաչը փանալի կնմանի չէ, այսպես եթե փռնեք, խնդիրներ կլուծեն։ Իրավես կյանքի շատ մը խնդիրներուն փանալին է, շատ մը մտահոգություններուն փանալին է, խաչը չարության թեմ մեր զենքն է, նայեցեք, նաև ասիգա հագարակ թարցնեք, կթարնա սուրի, սուր մնը, բոլոր չարության ուժերուն թեմ գրնան կործածել նաև մեր մեղքերուն թիմաց, Երբ որ գխաչենք մեր մեղքերը, Քրիստոսի հետ խաչը գհանենք, ինչպես Պողոս առաքյալը գսե, այնադեն հաղթական գտարնանք, զենք մնե իրապես,
Ես եկեղեցական կյանքիս մեջ քանի անգամներ վկա եղած եմ, իրենց մեջ չար հոգիներ ունեցողները, երբ որ խաչի նշանը տեսնեն կդարաբին, խաչեն գվախնան, բոլոր թևերը, չարությունները, հիվանդությունները, անոր համար մենք խաչագ խաչագնքենք մենք մեզ, որովհետև անոր մեջ այդ զորությունը, այդ պաշտպանությունը գուզենք ունենալ, գուզենք նույնանալ խաչին հետ։ Խաչը հաշտության, միության նշանն է։ Նայեցեք ուղղացքային եւ հորիզոնական գիծերը կմիանան։ Աստված եւ մարդ կմիանա Տեր Հիսուս Քրիստոսին մեջ ինչպես, բայց նաեւ խաչին վրա։ Արևելք եւ արևմուտք, վերն ու վարը կմիանան։ Երկինք եւ երգիր իմիգուքան կհաշտվին, այս է Աստուծո ծրագիրը, հաշտեցնել ամեն ինչ եւ իր այդ հերավոր պատգերին հարգավ թե Աստված պիտի հասնի եւ պիտի հասցնե ամբողջ արարածները, ամբողջ արարչությունը։ Հետևաբար խաչը հաշտության նշանն է, մեղավոր մարդկությունը անմեղ հրեշտակներուն միացնելու շարժում է նաեւ խաչը։ Եվ խաչը կյանքի խորհրդանիշն է, ինչպես որ ես ցեզի պատմեցի, որովհետև կյանքը սիրելիներ Աստուծո գիչն է։ Մենք կգարձենք, որ արևն է ստեղծող կյանքը, ճուրն է, չէ, այդ բոլորը միջոցներ են։ Կյանքը Աստուծո երկինքեն գիչն է։ Եվ խաչը թխմված գետերը կփանա, որովհետեւ կյանքը ավելի արատ հոսի մեր կյանքերեն, մեր մարմիններեն, մեր հոգիներեն ներս։ Սիրելիներ, խաչը Տեր Հիսուս Քրիստոսի խաչը մեզ կսորվեցնե աշխարհի բոլոր խնդիրներուն թեղն ու թարմանը ինքն է։ Այն հասկացողությունը, որ խաչին վրա ցույց տրված է, այն քաղաքն է մեր բոլոր ընկերային հարցերը լուծելու։ Ինչ է մեր բոլոր ընկերային հարցերուն դակ բարգող անեցքը եսասիրությունն է։ Ինչ է լուծումը այլասիրություն է, ուրիշի սիրությունն է, ուրիշի սիրելն է։ Բոլոր անեցքներուն դակ մարդկային ինչ կբարգի ես պետք է փրկվեմ։ Իսկ բոլոր լավ եւ բարի բաներուն մեջ մենք ինչ օրհնությունը կտեսնենք, ուրիշները փրկվին, միասնապար փրկվին։ Այն բժիշկը, որ իր կդած քույտը նախ իր երակներուն մեջ կփորձե, իր արյան մեջ կփորձե, կսրսկե, այս է խաչելության խորհուրդը։ Մայրը, որ նախ չուտեր իր զավգին գուտա, այս է փրկության խորհուրդը։ Տեր Հիսուս իր փրկությունը չմտածեց, մեր փրկությունը մտածեց։ Սիրելիներ, եկեք մենք ալ խաչեն այս տասը առնենք, նայենք մեր շուրջը եւ տեսնենք, որ միայն մենք չենք խնդիրներ ունեցողը, միայն մենք չենք տարաբողը, միայն մենք չենք հիվանդը, նյութական դժվարություններ ունեցողները, ուրիշներ կան, միլիոններ, միլիարդներ կան։ Եվ տեսնենք անիկա եւ ասենք, որ ես անոնց համար ինչ կրնամ մնել։ Այս խաչի խորհուրդն է եւ միայն խաչեն ջարակայթով զորությունը մեր մեջ մտնե, այսպես կրնանք մտածել, խորհուրդացել։ Աստված
մեր դգարություններուն խաչի միջոցով զորություն կփոխանցը այն խաչը առնենք այն խաչով նույնանանք եւ դեր Հիսուս Քրիստոսի այդ սիրո զորությունը մեր մեջ անցնի որովհետեւ մեր աչքերը աշխատին ուրիշները դիտելու եւ ուրիշներուն օգնելու համար արիտներ փնտրելու դերը ցեզետ լա սիրելի եղբայրներ եւ քույրեր